Շարքային Ասոյան Տիգրան, ծառայում եմ հայրենիքիս։ Մամ ջան, պապ ջան, ես շատ լավ եմ, հիմա ես զորավարժությունների եմ ու հետաքրքիր է ամեն ինչ, ես էլ շատ լավ եմ, հենա տենում եք, առողջ եմ ու վсё։ Այդ 4 շատ կարոտում եմ ու վсё։ 4 ամսվա ծառայող ես, մի քիչ այդ 4 ամիսդ կամփոփես, այ գալու առաջին օրը ու արդեն 4 ամիս հետո ինչ տպավորություններով էիր, ինչ սպասումներով էիր եկել ու հիմա ինչ տպավորություններ ունես։ Առաջի օրերը, որ եկել էի, ճիշտ է, շատ դժվար էր, կարոտն էր ամենաառաջինը, որ շատ դժվար էր էլ էդի հաղթահարելը, բայց օրվա ընթացքում, որ արդեն մոտիկանում ես ընդ տղաների հետ, շփվում եք իրար հետ, բան, օրերը անցնում է, արդեն դառնում է սովորական, հետո որ արդեն տնեցիք են գալիս, տենում ես, հետո տենց ոնց ասեմ, սա ամեն ինչ նորմալ է դառնում, հետո արդեն օրերը սովորական այդպես անցնում է։ Սիրած աղջիկ ունես, Տիգրան։ Հա։ Ինչ որ բան իրեն կփոխանցես։ Չէ։